Maroka kakanuş mer arakelitsyunun tesnumen kay toksere tetevasnelu meç. Տնտեսական առումով բերեմ երկու թիվ ընդամենը։ Գեղարքունիքի մարզում 2011 թվականին նախորդ տարվա համեմատ արդյունաբերական արտադրանքի ծավալն աճել է ավելի քան 40%-ով։ 2011 թվականին Հայաստանում գյուղատնտեսության համախառն արդյունքի 1/5-ը ապահովել է Գեղարքունիքի մարզը։ Սա ավելին է, քան հանրապետության որևէ այլ մարզ։ Դրա համար էլ վստահորեն ասում եմ, որ դուք աշխատող մարդիկ եք, բայց նաև գիտեմ, թե որքան մարդ կա, որ աշխատանք չունի։ Գիտեմ, թե որքան մարդ կա, որ գործ ունի, աշխատանք ունի, բայց աշխատավարժն է ցածր։ Հրապարակվող թվերը իհարկե հուսադրող են, բայց մենք թե Գավառի, թե Գեղարքունիքի և թե ողջ Հայաստանի կենսամակարդակը համարում ենք ոչ բավարար։ Մեր ժողովուրդ իհարկե արժանի է շատ ավելի լավ պայմանների, շատ ավելի բարձր և բարձր վարձատրվող և որակյալ աշխատանքի։ Եվ մենք դրան հասնելու ենք։